ID բանկի տաղավարը Կապանի կենտրոնում է այս անգամ բացվել։ Բանկերը մեկտեղում էքսպոյի ընթացքում մարզի բնակիչներին ու ձեռնարկատերերին իրենց ֆինանսական առաջարկներն են ներկայացնում։ Հրաշալի հարթակ է ստեղծվել համագործակցության, հարցուպատասխանի և փոխադարձ վստահության ձևավորման համար։ Մեր պրոդուկտներից այս պահին աշխատավարձային փաթեթը, որը որ շատ հեշտ ու հարմար է, որ մարդիկ կարող են վերցնել աշխատավարձային քարտ, նույնիսկ ուղղակի փոխանցում անելով միավորեն այդ փաթեթը։ Բանկային ոլորտի էքսպոն Հայաստանի բանկերի միության նախաձեռնությամբ Կապանում կազմակերպված համաժողովի շրջանակում է։ Պետության, առևտրային բանկերի ու ՓՄԶ ներկայացուցիչները միասին հավաքվել են քննարկելու Սյունիքի մարզում բիզնեսի և բանկային համակարգի համագործակցության հնարավորությունները և հեռանկարները։ Մենք այս ձևաչափով հանդիպումներ ենք ունենում տարբեր մարզերում փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչների, բանկերի և կառավարության ներկայացուցիչների համատեղ մասնակցությամբ և նպատակը նա է, որպեսզի փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչները և բանկերը միմյանց հետ խոսեն, հարթակ տրամադրենք, որպեսզի իրենք կարողանան իրենց առաջնահերթությունները, մտահոգությունները, նախատեսվող ծրագրերը միմյանց հետ փոխանակեն։ ID բանկը նույնպես մասնակցում է համաժողովին։ ՓՄԶ-ների աճին նպաստելու համար Իդրամը ընդլայնել է անհպում վճարումների ծածկույթը մարզերում։ Ավելի քան 25,000 վաճառակետում հնարավոր է վճարել Իդրամ ID բանկ հավելվածով, իսկ մարզային բիզնեսները նշած թվի 40%-ն են կազմում։ Ընդ որում մենք հստակ տեսնում ենք, որ մարզերում ընդլայնվում են անհպում վճարումները և ավելի ակտիվանում է։ Մեր բոլոր պրոդուկտների շրջանակներում, նաև բանկային պրոդուկտների շրջանակներում մեր թիմի ներկայացուցիչները մոտենում են բիզնեսների մոտ, հնարավորություն տալու առանց ժամանակ կորցնելու ու երկար թղթաբանության ունենալ, ապահովել վճարային գործիքակազմ, սկսած բիզնես վարկերի տրամադրումից մինչև աշխատավարձային քարտերի տրամադրում և անհպում վճարային գործիքներ։ 2024-25 թվականներին ID բանկի մարզային մասնաճյուղերը զգալիորեն ավելացել են։ Հիմա արդեն մասնաճյուղեր կան Աբովյանում, Գյումրիում, Վանաձորում, Էջմիածնում, Արմավիրում, Արտաշատում, Հրազդանում ու Պռոշյան գյուղում։ Կապանի մասնաճյուղն էլ այս տարի է բացվել, որ ավելի մոտ ու հասանելի դառնան Սյունիքի մարզի հաճախորդներին։ Մարզային մասնաճյուղերում ցանցի ընդլայնումը արդեն հնարավորություն է տալիս ոչ միայն ֆիզիկական անձ հաճախորդներին իրենց բանկային ծառայությունները էլ ավելի հասանելի դարձնելու համար, այլև նաև մեր բիզնես հաճախորդներին հասանելի ծառայություններ տրամադրելու համար։ Նախկինում, եթե կարիք կար այցելելու Երևան բիզնես վարկեր կամ բիզնես խորհրդատվություն ստանալու համար, հիմա դրա կարիք չկա, հաճախորդները, բիզնես հաճախորդները կարող են այցելել մարզի մասնաճյուղեր ստանալու նույն որակի ծառայություններ, ինչ Երևան քաղաքում։ ID բանկը լայնածավալ բանկային պրոդուկտներ ունի թե բիզնես, թե ֆիզիկական հաճախորդների համար։ Ու ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ մարզային բոլոր մասնաճյուղերում հաճախորդներին սպասում են։